Քանի որ հեռախոսս այսպես զանգերի եւ հաղորդագրությունների տարափի մեջ է, որոշեցի այսպես լայվի ֆորմատով արձագանքել բոլոր հարցերին, բոլոր խոսքերին, որոնք կապված էին այսօր առավոտյան հայտնի դարձած արդեն այդ չասենք միջադեպ, բայց իրադարձությունների հետ, որոնք հայտնվեցին այսպես հանրության ուշադրության կենտրոնում։ Ուրեմն երևի թե սկսենք նրանից, թե ով է մայրիկս, ինչու է որոշելի կարծիքը արտահայտել, չնայած որ հանրությանը արդեն պարզ է, եւ ինչ ցնցումների մեջ ընկավ իշխանությունը մայրիկիս կարծիքը հրապարակային եւ անվրդով կերպով արտահայտելու հետևանքով եւ անցնենք առաջ։ Ուրեմն գաղտնիք չէ, որ մեր ընտանիքից շատերը բժիշկներ են, ինչպես մայրս, քեռիս, եղբայրս, քեռուս աղջիկները, մյուսն, այսինքն ես հպարտությամբ կարող եմ նշել, որ վաստակաշատ բժիշկների ընտանիքից եմ, նաև վաստակաշատ պրոֆեսոր Յոլյանի ժառանգներից եմ։ Եվ մայրիկս եւս բժշկուհի է, շուրջ 3-11-ից ավելի փորձով, մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու եւ իր ձեռքով լույսաշխարհ են եկել հազարավոր երեխաներ իր բարեխիղճ աշխատանքի արդյունքում շուրջ 20 տարի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի պոլիկլինիկայում իր հսկողության ներքո գտնվող որևէ հղի փառք տիրոջը որևէ բժշկական սխալի արդյունքում չի տուժել։ Սա ես կարող եմ ասել բաց ճակատով, ամենայն հպարտությամբ ու խորին երախտագիտությամբ Աստծուն, որ նման ծնող է ինձ շնորհել։ Մայրիկս բնականաբար միշտ նաև պատրաստ էր, թե դեռևս ուսանող ժամանակներից օգնել հայրենակիցներին ու այն 88 թվականի երկրաշարժի օրերին սանիտար աշխատելուց մինչև պատերազմի օրերին բուժքույր աշխատելուց մինչև 90-ականներին, ընդհանուր մինչև այսօրը այդ մարդը ապրում է իր հայրենակիցներին մի բարիք գործելու համոզմունքով։ Ու մի քիչ առաջ եմ ընկնում, իհարկե հակադարձելով այս օրերին, չգիտես որտեղից էսի պատասխանեց իրադրության առողջապահության նախարարի այդ չգիտես որտեղից հայտնված հարցադրումներին հռետորական, թե ուր էին այդ մարդիկ, երբ որ արցախցիներին, չգիտեմ, պատերազմի օրերին ուր էին, կամ որ արցախցիները գաղթում էին, ուր էին, ասեմ ուր էին, ուրեմն եղբայրս Քելբաջարի, Քարվաճարի զորամասում էր եւ Քարվաճարի զորամասի բժիշկն էր Էդուարդ Արամի Սողոյան։ Կարող եք նաեւ, եթե այնտեղ ծառայածներ կան, հարցնեք, թե օրինակ քանիսի կյանքն են փրկվել եղբորս ջանքերով։ Ուր էր մայրիկս այդ օրերին։ Մայրիկս երբ որ գաղթում էին կամ բան են անում, մայրիկս իր կարողացածի առավելագույնի չափով եւ նյութապես եւ հոգեբանորեն եւ իր կարողությունների բերումով ամեն օր առեսօր է շարունակում օգնել արցախցիներին։ Իրենց աշխատանքի տեղավորելով, որդեկորույս մայրերին մայրանալու, երկրորդ կրկին մայրանալու բերկրանքը պարգևելով, այնտեղ Անահիտ Ավանեսյանը ասում է, ինչ էր ասում էր, մի աման ճաշ տարած կար,
այդ մարդը ոչ թե մի աման ճաշ է տարել ու ոչ թե միայն այդ օրերին է տարել, այլ այդ մարդը ամեն օր է, երբ որ իմանում է, որ օրինակ ենթադրենք իր բուժառուն սոցիալապես վատ վիճակում գտնվող կին է, երբ որ իր բուժառուն իմանում է, որ որդեկորույս է, երբ որ հարազատ է կորցրել պատերազմում, մայրիկս գնում է ծնունդը ընդունում է այդ մարդու, չգիտեմ, վիրահատությունն է կատարում, բուժօգնությունը կատարում է, հետո գալիս է տուն, ասում եմ մայրիկ ինչ ես անում, ասում է ճաշ եմ պատրաստում, այս մարդը օգնող չունի, ճաշ սարքեմ գնա ունի, բայց այդ մարդը չի անում նրա համար, որ մի հատ էլ դնի, մարդը հիմնական սոցիալական ցանցերում էլ չկա, որպեսզի սոցիալական ցանցերում տեղադրի եւ դրանով բարձենա կամ դրա հաշվին ինչ որ բաներ ասի։ Մայրիկս է։ Քերիս բուժ ծառայության փոխգնդապետ մարդ ում մասին դժվարում եմ առանց ուսմունքի խոսամ, բայց ով եւս պատերազմի օրերին անձնվիրաբար է ծառայել թե արցախցիների եւ թե մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մեր հայրենակիցների փրկելու ուղղությամբ եւ պատերազմում կռվողները չկա գեթ մեկ մարդ Հադրութի դիվիզիայում եւ Հադրութի շրջանում, ով չի ճանաչել առնչություն ունենալով կամ գոնե չի լսել Հրանտ Պապիկյանի մասին, իր կատարած սխրանքների մասին, թե 90-ականների պատերազմում եւ թե 20 թվականի պատերազմում, ինչպես է ինքը չնայած նրան, որ 20 թվականի պատերազմում ունեցել է փոխգնդապետի ուսադիրներ, մի վայրկյան չվարանելով անձամբ գնացել փրկության եւ բուժօգնության կանչի ահազանգերի հետևից եւ այդ հերթական եւ այն որ մի շարք զինծառայողներ փրկվել են եւ որ մի շարք ընտանիքներ գոնե հիմա գերեզման ունեն իրենց որդիների մահը սգալու համար, դա նաեւ քերուս անձնվեր աշխատանքի շնորհիվ է եղել։ Ու նաեւ պատերազմի այդ թեժ օրերին իր կատարած սխրանքների արդյունքում եւ հետևանքով ցավոք սրտի դարձել է ադրբեջանական դիվերսիոն խմբի հարձակման զոհ եւ ուղղակի այդ պահի դրությամբ գոնե կենթանի վիճակում գերեվարվել է ադրբեջանական զինվորական ուժերի կողմից, բայց հետագայում իհարկե չեն ճանաչել որպես գերի եւ մինչ օրս ընդհուպ եվրոպական դատարանի ուժի մեջ գտնվող որոշման ներքո համարվում է որպես բռնի անհետացած։ Ու կարծում եմ, որ բնական է, որ առնվազն մեր ընտանիքը, մայրս, առանձնակի հրճված չենք Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությամբ եւ բնականաբար ունենք դիրքորոշում, բայց ինչպես մայրիկս է ասում, եւ ես չեմ կարող այստեղ իր հետ չհամաձայնել, որ մեր անձնական ողբերգությունը այսքան ցավալի չէր լինի, եթե սրան զուգահեռ չլիներ նաեւ անանձնական եւ հայրենիքի ողբերգությունը եւ հայրենիքի շարունակական ստորացման process-ը, որը այսպես անձնվիրաբար, այս բառեր կարամ ասեմ, հանձն է առել Նիկոլ Փաշինյան անունով դերակատարը։ Ու վերադառնալով արդեն միջադեպին, պետք է ասել, որ եկել են մեր բակ, որտեղ որ ես ծնվել, մեծացել եմ, մեր ընտանիքը արդեն 30 տարից ավելի այնտեղ է բնակվում։ Եվ մայրիկս տեսնելով, որ եկել են քարոզարշավ իրականացնելու, այս քարոզարշավը ոչ միայն, այսպես ասած, քարոզը անելու եւ միակողմանի տեսակետներ հաղորդելու միջոց է, այլ նաեւ հնարավորություն է տեխնացուների համար, որպիսի
ոչ արհեստածին բնական կերպով տեսնեն տվյալ տեղամասի ընտրողը իր աջակիցն է, թե աջակիցը չէ։ Այսինքն լսեն նրանց հոգսերը, մտահոգությունները եւ եթե օրինակ տարբերություն կա հայտարարված հավաքի միջև, որտեղ որ ենթադրվում է, որ միայն համակիրներն են հավաքվում, ապա մարդկանց դռան մոտ հասնող քարոզչությունը կարող է, պետք է եւ բնական է, որ պետք է հանդիպի նաեւ հակառակ կարծիքի եւ անկեղծ կարծիքի, թե ինչ են մարդիկ մտածում իրենց մասին։ Այն ինչը որ ասել է մայրիկս, կարծում եմ բոլորը տեսել եք, դա կրկնելու անհրաժեշտություն չկա։ Հայտնել է իր կարծիքը, որը բնականաբար առաջացրել է այն ցնցումները, այն ճղճղոցը, ինչը որ առաջացրել է։ Այս պարագայում ինձ շատ են հիմա զանգում հարցնում, բա իրավական պրոցես սկսելու եք, չեք սկսելու էլ, այդ ինչ խոսելու ձևեր եւ այլն։ Պատասխանեմ շատ պարզ եւ հստակ։ Ես ինքս ունենալով 2 բարձրագույն իրավաբանական կրթություն, չեմ պատրաստվում մտնել այն Նիկոլ Փաշինյանական իրավաբանության մեջ, որտեղ կոնկրետ քաղաքական ուժին ուղղված քննադատությունը եւ դրանով պայմանավորված էլ նաեւ օրինակ հակադարձ խոսքը, բացառապես օրինակ քաղաքական վերակատարներին ուղղված բաներն են, որակելու եմ որպես ատելության խոսք եւ հատկանիշով պաշտպանված, այսինքն սահմանադրությամբ երաշխավորված հատկանիշով ատելության խոսք։ Ես այստեղ ոչ որևէ գործողության մեջ քրեա իրավական տար չեմ տեսնում, առնվազն մայրիկիս դեմ ուղղված։ Կարող է քննարկման առարկա դառնալ, թե արդյոք հետո, թե անմիջապես այդ միջադեպին հաջորդող ժամանակահատվածում, երբ որ Նիկոլ Փաշինյանը սկսեց խոսել արցախցիների մասին, նրանց փախած լինելու, չէ՞ մասկաներով պտտվելու եւ այլնի մասին, կարող է դա ներազգային թշնամանքի տարեր պարունակել։ Ես այդտեղ չեմ խորանում, բայց ինչը վերաբերում է մայրիկիս եւ Նիկոլ Փաշինյանի միջև տեղի ունեցած այդ բանավեճին, այդտեղ քրեա իրավական տար արկա չէ։ Եվ զուտ իմ այսպես ասած սպորտային հետաքրքրությունը բավարարելու համար, որ այ տեսեք, եթե դուք գնում եք այն մի մեկնաբանություն գրող կնոջը ձերբակալում եք ատելության խոսքի համար, բա այստեղ ինչու օրինակ Նիկոլ Փաշինյանի չեք։ Ես այդ աբսուրդի թատրոնի ժամանակ եւ ռեսուրս եւ նյարդեր տրամադրելու ցանկություն չունեմ, որովհետեւ համոզմունք էլ չունեմ, որ առհասարակ այս տեսակ խոսույթները պետքա քրեական հետապնդման ենթարկվեն, դա իմ համոզմունքն է եղել, որը ես արտահայտել եմ մինչև այս միջադեպը հիմա եւ կարծում դրանից հետո եւս։ Ինչ վերաբերում է նաեւ այն նույն կարող էր ասում են, բա մայրիկի թևից է քաշել եւ այլն, ես այստեղ էլ քրեական տար չեմ տեսնում, ինչպես եւ չէի տեսել որևէ օրինակ քրեական տար երկվորյակ Մինասյան եղբայրների ձերբակալման արդյունքում, որի մասին եւս արտահայտվել եմ։ Այսինքն ես ունեմ այդ համոզմունքը, որ իրավաբանական համայնքը եւ առաջին հերթին ես էլ իմ անունից չպիտի լեգիտիմացնենք այս իրավաբանության գահավիժումը դեպի աբսուրդության այդ անդունդ։ Եվ հետեւաբար նման գործընթացներ առնվազն իմ կողմից չեն նախաձեռնվելու։ Չեն նախաձեռնվելու նաեւ պատասխան օրինակ քաղաքացիական հայցեր զրպարտության եւ վիրավորանքի մասով, որովհետեւ ինչ ասեց էլի Նիկոլ Փաշինյանը ի պատասխան մայրիկիս այդ դիտարկումներին կարծիքին, որ ինքը հայրենիքի դավաճան է եւ ինքը այսինքն
իր պատճառով կորցրել է եւ իր հայրենիքը եւ իր ուրախությունը, սկսեց ասել, չգիտեմ, Ռոբին եմ նստածնելու, քո տերերին եմ սատկացնելու եւ այլն, հետո նաեւ երբ որ ասցին Վահե Մակարյանը կարծեմ հարց է տվել կնոջ ինչու եք սպառնալիքներ հում, հստակեցրել է իր դիրքորոշումը, այսպիսի մի զրպարտություն անում, որ ես ոչ թե սպառնացել եմ անձամբ այդ կնոջը, այլ ես սպառնացել եմ իր տերերին, իհարկե գայթակղությունը էլի մեծ է այդ տերերի մասով հակադարձում տալու, բայց սահմանափակվեմ ասելով, որ մայրիկս բավականաչափ ինքնիշխան է, ի տարբերություն իր գործողություններում, ի տարբերություն ոմանց, եւ այս պարագայում էլ այդ փաստարկների սնանկությունը ակնհայտ է եղել եւ այդ դրա այսպես ասած վճիռը հանրությունը ինքը օբյեկտիվորեն նայելով այդ իրադրությունը ինքը վստահաբար կայացրել է չկա որևիցե մի փոխհատուցում չգիտեմ կլինի դրամական եւ այլնի տեսքով որը իզորու է փարատել մայրիկիս ցավը ու վիշտը այս ամեն ինչի նկատմամբ եթե մի գործողություն կա ավելի ճիշտ երկու գործողություն էլի, որը կարող է փարատել օրինակ մեր ընտանիք եւ մասնավորապես Արփինեի ցավը այս իրադրության հետ կապված, այդ առաջին իր հրաժարականն է եւ երկրորդ տեղեկություններն են բռնի անհետացած իր եղբոր ճակատագրի մասին։ Եվ վերջին ասպեկտը, որ կուզեի անդրադառնալ, իհարկե մեկնաբանություններ վարել եմ, այս աշխատանքից ազատվելու հետ կապված մեկնաբանություններն են, ինձ շատ են զանգում եւ այս մասով էլ խնդրում են մեկնաբանություններ։ Ես ասել եմ եւ նորից եմ ասում, խնդրում եմ նաեւ հարգանքով մոտենալ այս դիրքորոշմանը։ Բնականաբար այս իրադրությունը անհետևանք չի մնացել եւ բնականաբար ինքն ունեցել է իր արձագանքը։ Ես չեմ հերքում, որ եղել են մայրիկիս հորդորներ սեփական դիմումի հիման վրա ազատվելու, բայց ես չեմ ուզում թիրախավորել կամ քննարկման առարկա դարձնել, թե ում միջոցով եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ իր պատասխանը կստանա, երբ որ ունենա իրավական հստակ ձևակերպում։ Բայց բնականաբար պետք է ասենք, որ այս իշխանության օրոք առաջի անգամ չի եւ մի անգամ չի, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ ենթարկվում են համապատասխան ճնշումների, ակնարկների, կարգապահական տույժերի եւ այլն, որոնք պայմանավորված են բացառապես իրենց քաղաքական հայացքներով։ Միջադեպի մասին թերևս այսքանը, եթե լրացուցիչ հարցեր կլինեն եւ անհրաժեշտություն կլինի նորից անդրադառնալ թեմային, եւս գուցե եւ այս ֆորմատով կհաղորդակցեմ ձեզ հետ։ Վերջում ուզում եմ ասել շնորհակալություն այդ անհամար թվով զանգերի, նամակների, մեկնաբանությունների համար, որոնք աջակցում էին մեզ։ Այսօր առավոտից հեռախոսս իմ եւ մայրիկիս չի դադարում։ Ամբողջ աշխարհից են այսպես ասած զանգում, աջակցության խոսքեր հասնում, ծանոթ, անծանոթ մարդիկ, ովքեր փոխանցում են, որ մայրիկս նաեւ իրենց ձայնն է բարձրացրել այսօր իր դիրքորոշումը հայտնելով։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ Աստված մեզ հետ։